Արյունար պու ենիչերիներու դողանցները հիշեցնող ծուցատրությամպը, ձայրահեղ ասկայնագան դևլետ պահջելի և անոր հայրավոր կործագիցները, անի իմ այր դաջար ուվեցան, որ 1064-ին Սելջուկ ալպ արսլանի գողմե վերածվեցան մզգիթի, երբ անոր հետևորդները կմպետեն վարարի խաչը և ալպ արսլան մուտ կործեց եգեցի նամազ գադարեց և անի իմ այր դաջարը վերածեց մզգիթի. Դևլետ բահջելի միացան ասկային շարժում գուսակցության շրջանային 40 պատասխանատուներ և շուրջ 5000-ի ասնող ամպոխմը, որոնք անի ավերակներու մեջ են կալեցին ալլահու ակբար բացականչելով։ Անի եմ արդաջարին գամարներուն դակ նամազը գադարել է ետք, գադաղի ոջովմը բահջելի հայդարարեց թե Թուրքիա անդեր չէ, և եթե գարիկը ըսկացվի, իրենք պիտի վերածվին մեգական ալպ արսլաններու վերակրավելու համար Անադոլուն։ Բահջելի եսավ, որ իրենց նախահայրերը Անադոլու չհասան ձունգի կալու համար։ Դևլետ Բահջելի այս ճարը քաղաքական պատկամներ փոխանցեց գլխավորապար քյուրդերուն և հայերուն։ Քյուրդերուն, որոնք շրջանի մեջ շախճախիչ մեծ ամասնություն են, և այդ վայրերը քրդական հայրենիք կհամարեն։ Պատկամը ուված էր նաև հայերուն, որոնց համար Անին պատմական Հայաստանի փառավոր պատմության և քոյության վկայարանն է, որուն մոդագա Վանի ախտամարի Սուրբ Խաչ եկեղեցվո մեջ 19 սեպտեմբերին մատուցված Սուրբ Պատարագը Թուրք ասկայնամոլները գատղեցուց և ջուրին երես անեց թրքական քինախնդրությունն ու մոլերանտությունը, թե հայը իր պատմական հայրենիքի մեջ ապրելու իրավունք չունի, որովհետև Անիգը ալպ արսլաններուն և Օսմաններուն հետևորդներուն սեփականությունն է։ Դեղին է նշել, որ Թուրքիո Հանրապետության հիմնադրութենեն ի վեր Անի մայր դաջարի մեջ կատարված ուրբաթորյա նամազը առաջինն էր, և որ թրքական ծայրահեղականության, մոլերանդության, հայադյացության և ասկայնամոլության թրսևորման առաջին կայլն է այնպիսի բահումը, երբ Անկարայի իշխանությունները գփորձեն ներգայանալ իբրև գրոնական հանդուրժողականության ախոյաններ։